Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն քաղաքապետ Հաշվետու Եկշապետյան ընթացքում 67 երթուղիներում փաստացի սպասարկել է ընդհանուր 7137 շարժակազմ, նախատեսված 7874-ի փոխարեն 737-ով պակաս կամ -9.4%։ Տեղի ունեցել ճանապարհատրանսպորտային 63 պատահար, որից 2-ը մարմնական վնասվածքներով։ Միասնական տոմսային համակարգից 3.721.679 ուղևորից օգտվել է 63.580-ը։ Պարոն քաղաքապետ, ձեկուցեմ սպասարկման ենթակա ավտոբուսների քանակի վերաբերյալ. Ընդհանուր թվով 49 միավոր, վթարված 22 միավոր, որից ման մակնիշի 87 միավորից 6 միավոր, անսարք 3 միավոր վթարված, ժոնք թունգ մակնիշի 391 միավորից 20 միավոր, անսարք 15 միավոր վթարված, Հայգեր մակնիշի 141 միավորից 5 միավոր, անսարք 2 միավոր վթարված, փոքր դասի միկրոավտոբուսներից 100 միավորից 18 միավոր, անսարք 2 միավոր վթարված, նոր ձեռբերված 171 միավոր ժողովուրդ մակնիշի ավտոբուսներից 79-ը մեզ մոտ են արդեն։ Պարոն քաղաքապետ, թույլ տվեք նաև զեկուցել իմ աշխատանքային 4 ամիսների ընթացքում կատարված կատարվելիք եւ աշխատանքների, ինչպես նաև խնդիրների վերաբերյալ։ 4 ամիսների ընթացքում հավաքագրված հասույթը կազմել է 2.817 միլիոն դրամ, համեմատելով նախորդ 4 ամիսների հետ ավելացել է 3.9%-ով։ Սեպտեմբեր ամսվա հավաքագրված հասույթը կազմել է 801.770.000 դրամ։ Եթե համեմատենք ամենաշատ հասույթ հավաքագրածուին տարվա ապրիլ ամսվա հետ, ապա ավելացել է 9%-ով։ Սեպտեմբեր ամսից աշխատանքային օրերի հավաքագրվող հասույթը թիմային աշխատանքի արդյունքում օրական կազմում է 30-ից 31 միլիոն դրամ։ Ավելացել է նաև Երևան Սիթի Տուր ավտոբուսների հասույթը 30%-ով։ Ցանկանում եմ տեղեկացնել, որ գնումների գործընթացում կատարվել է զգալի փոփոխություններ։ Մրցույթային եղանակով ձևավորված սեղմած բնական գազի սակագինը, որոշ գործընկերների հետ բանակցությունների արդյունքում կնքվել է երկկողմանի համաձայնագիր։ 1 կիլոգրամի համար պայմանագրային միավորի արժեքը սակարկվել է 340 դրամից 320 դրամ, 325 դրամի փոխարեն 300 դրամ։ Ինչպես նաև նոր հայտարարված բոլոր մրցույթների, օրինակ մարդկոցների, անվադուղեր, ծառայությունների և այլն, նախաշվենքին հիմք է ընդունվել նախկին աճուրդային եղանակով հաղթած մատակարարների գները, որի արդյունքում ավարտված բոլոր մրցույթներին համեմատության կարգով ունենք նախկին ժամանակաշրջանից միջինը 10% և ավել ցածր գներ։ Ապրիլ ամսի չհաղորդող 30 և նոր ձեռքբերված 171 միավոր ժողթունգ մակնիշի ավտոբուսների, ինչպես նաև մոտ 200 միավոր Հայգեր և փոքր դասի միկրոավտոբուսների համար նախատեսում է միջև տարվա վերջ մրցույթային եղանակով ձեռք բերել GPS դեղորոշման սարքեր ամբողջ շարժակազմը Yandex քարտեզում արտացոլելու նպատակով։ Տեղեկացնեմ նաև, որ պիլոտային եղանակով իրականացում է առցանց մոնիտորինգի և տեսահասման համակարգի ներդրման աշխատանքներ, ինչը մեզ հնարավորություն կտա գործնականում վերահսկել հնարավոր թերություններ, բաստողումներ, ինքնաշխատ եղանակով ստանալ ուղևորահոսքի վերաբերյալ տվյալներ, սահմանված արագության գերազանցման դեպքեր, ուղեկցի շեղումներ, կանգառից դուրս կանգառներ, վթարների և միջադեպերի ժամանակ տեսակության վերծանման միջոցով ունենալ ամբողջական տվյալներ և այլն։ Անվտանգության նկատառումներից ելնելով, հաջորդ տարվանից պլանավորվում է պահակներին փոխարինել պահանորդական ընկերությամբ և բոլոր հավաքականներում տեսահասման համակարգեր տեղադրել։ 2 հավաքականների տեսպասարկման կայանները գտնում են անմխիթար վիճակում։ Պայմանները բարելավելու դեպքում հնարավորություն կանաք սեփական միջոցներով ընկերության տեսպասարկման կայաններում սպասարկել ավելի մեծ քանակությամբ շարժակազմ։ Հարկ եմ համարում նշել, որ գրեթե բոլոր երկրներում քաղաքային տրանսպորտային համակարգն աշխատում է վնասաբերությամբ և ֆինանսական աջակցություն է ստանում պետության կողմից, այդ թվում և մեր ընկերությունը։ Սույն տարվա հունվարի 1-ից մինչև հունիսի 1 ընկած ժամանակահատվածում համայնքի կողմից տրամադրված ֆինանսական աջակցությունը կազմել է 3.273.621.000 դրամ։ Հունիսի 1-ից առ այսօր տրամադրվել 1.806.000.000 դրամ ֆինանսական աջակցություն։ Կանխատեսում եմ, ոչ թե տարեվերջ նման հավաքագրվող հասույթի կատարվելիք ծախսերի
Հաստատված ֆինանսական աջակցություն և կուտակված ամբողջ կրեդիտորական պարտավորությունների մարման համար անհրաժեշտ կլինի ևս ֆինանսական աջակցություն 2 միլիարդ 457 միլիոն դրամի չափով։ Հավաքականները տարիներ վեր գտնում են ֆիզիկապես և տեխնիկապես անբարենպաստ պայմաններում կամ բազմաթիվ խնդիրներն աշխատանքներն էլ ավելի արդյունավետ կազմակերպելու համար, մասնավորապես տարածքի ասֆալտապատման, վարչական շենքի 3-րդ հարկի վերանորոգման, տանիքի բարեկարգման, տարհանման ավտոքարշակի ձեռքբերման և այլնի մասին ձեզ անձամբ եմ զեկուցել և իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում արկախնդիրներին դրական լուծում տալու համար։ Այսքանը, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Կիրակոսյան, պետք է խնդրեմ գումարային այս տարվա սուբսիդիայի չափը նորից բարձրաձայնեի, որովհետև կարծում եմ շատ կարևոր է, որ խոսենք այդ թեմայի մասին։ Հունվարի 1-ից հունիսի 1-ը 3 միլիարդ 273 միլիոն 621000 դրամ, հունվարի 1-ից առ այսօր 1 միլիարդ 806 միլիոն դրամ։ Այսինքն գումարային 3.2 և 1.8, ճիշտ եմ, 3 միլիարդ 273 և մյուսը 1.8 այսինքն գումարային 5 տվել ենք արդեն և դեռևս 2.5-ի էլ կարիք առաջանալու է, ճիշտ եմ հասկանում, պարոն Կիրակոսյան, այսինքն մոտավորապես 7.5 միլիարդ դրամ, սիրելի երևանցիներ, Երևանի քաղաքապետարանը այս տարվա ընթացքում սուբսիդավորում է Երևանի ավտոբուս փակ բաժնետիրական ընկերությունը, ինչի եմ սա հատուկ շեշտում և ուզում հատուկ բարձրաձայնել, որովհետև բազմաթիվ անգամներ նույն այս դահլիճում Երևանի հավաքան ու նիստերին մենք լսում ենք, այ գիտեք, կաստվեր, եկեք աշխատենք նրա վրա, որ ստվերը նվազի, պակասի և այլն և այլն, և այդ աշխատանքը ըստ պարոն Կիրակոսյանի զեկույցի նաև տարվում է, և ավելացող հասույթները Երևանի ավտոբուսի հենց դրա մասին են նաև վկայում, բայց այն ու ամենայնիվ մենք պետք է հասկանանք, որ Երևան քաղաքում բարեկեցիկ հասարակական տրանսպորտ ապահովելու համար այս ծախսերը գնալով ավելանում են, և ամեն նոր շարժակազմի հետ գնված այս ծախսերը շարունակելու են ավելանալ, մասնավորապես մենք այս տարի գնել ենք արդեն իսկ 171 նոր ավտոբուս, 15 նոր տրոլեյբուսներ, և դեռևս պետք է շարունակենք այդ ծրագիրը իրականացնել, և ինչ ենք մենք խնդրում և առաջարկում, սիրելի երևանցիներ, նվազագույնը նոեմբերի 1-ից, մենք խնդրում ենք, որպիսի դուք օգտվելիս տրանսպորտից վճարման ընդամենը 2 եղանակ օգտագործեք, կամ մի եղանակը կամ մյուս, առաջին եղանակը 100 դրամ, 100 դրամանոց մետաղադրամ ունենալն է, որը որ ձեզ թույլ կտա մի անգամից սարքից օգտվելով 100 դրամ մետաղադրամը թողնել սարքի մեջ և օգտվել տրանսպորտից. Երկրորդ տարբերակը, որը որ արդեն միասնական տոմսային համակարգի կարելի ասել նախնական մասնիկն է, դա հենց էլեկտրոնային տոմսն է, որը կարող եք գնել տերմինալներից, QR կոդով, և բայց անկեղծ ասած ամենապարզ և հասարակ մեթոդը հեռախոսից, սմարթֆոնից օգտվելն է, միայն Telcel-ում կա, պարոն Գրիգորյան, այս բայի դրությամբ միայն Telcel-ում առկա հնարավորությամբ, այսինքն այդ նույն QR կոդով, այդ նույն տոմսը կարելի է գնել հեռախոսի միջոցով և օգտվել, այսինքն կա 2 տարբերակ, տարբերակ առաջին, օգտվել 100 դրամանոց մետաղադրամից, և տարբերակ երկրորդ, օգտվել արդեն միասնական տոմսային համակարգի տրված հնարավորություններից, ես ուզում եմ շեշտել, որ սա առաջին հերթին մեզ օգնելու է հասույթների շարունակական աճն ապահովել, հնարավորինս խուսափել ստվերից, և երկրորդ հերթին իհարկե անցումը դեպի միասնական տոմսային համակարգ շատ ավելի դյուրին է դարձնելու, և եթե մենք ուզում ենք Երևան քաղաքում ունենալ բարեկեցիկ շարունակական զարգացող հասարակական տրանսպորտ, և Երևանի քաղաքապետարանը գնում է այդ ուղությամբ, մենք էլ խնդրում ենք ձեզանից աջակցել մեզ այդ գործում և սկսել օգտվել միայն
Cam tomsain hamakarkits, cam navazaguina misht unenal zez mot 100 dram anots metagadram, vore vor kgtsek sarki mech. Yev kankhav naev shnorakalutyun enk haytnum es gortsentatsum mez ajaktselu hamar. Yev inch veraberum e hajort tarva tomsain hamakarki, aspes asats kirarman hends bum gortsentatsin, vorteg vor unenalu enk շաբաթական սակագին, ամսական սակագին, տարեկան սակագին, ես ուզում եմ հատուկ շեշտել, որ նույնիսկ հաջորդ տարի, որպիսի կարողանանք շարունակական զարգացումն ապահովել մեր տրանսպորտային համակարգի, Երևանի քաղաքապետարանը միայն այս տեմպերով ծախսերի ավելացման այդ բեռը իր վրա չի կարողանալու վերցնել եւ պահել։ Եվ հետևապես, այս նոր տոմսային համակարգը որոշ չափով, ոչ էական չափով, բայց որոշ չափով մեղմելու է ֆինանսական այդ բեռը։ Եվ սիրելի երևանցիներ, խնդրում ենք ձեզ նոեմբերի 1-ից պարտադիր օգտվել երկու տարբերակներից մեկով՝ ունենալ կամ 100 դրամ մետաղադրամ ձեզ մոտ տրանսպորտից օգտվելիս, ավտոբուսներից օգտվելիս մասնավորապես, կամ օգտվել արդեն միասնական տոմսային համակարգի ընձեռած հնարավորություններից։ Շնորհակալ եմ, պարոն Կիրակոսյան։ Էլեկտրոտրանսպորտ։ Պարոն քաղաքապետ, հաշվետու երեքշաբթյա ժամանակահատվածում երթուղիներում նախատեսված պլանային քանակի համաձայն շահագործվել է թվով 596 շարժակազմ։ Պլանային քանակը կատարվել է 100%-ով։ Այդ ընթացքում քաղաքային էլեկտրոտրանսպորտ ծառայությունից օգտվել է 299,812 ուղևոր, նրանցից 4,324-ը վճարումը կատարել են վալիդատորի վավերացնող սարքի միջոցով։ Տեղի ունեցել թվով 4 ճանապարհատրանսպորտային պատահար առանց լուրջ հետևանքների։ Ուզում եմ նաև զեկուցեմ, պարոն քաղաքապետ, որ 15 նոր ձեռք բերված տրոլեյբուսներից 14-ը արդեն մեզ մոտ են հավաքականում։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Երևան Տրանս։ Պարոն քաղաքապետ, ձեզ եմ ներկայացնում աշխատանքային օրերին մասնավոր ընկերությունների կողմից սպասարկող մեքենաների միջին քանակը։ Ավտոբուսներ պլանային նախատեսված 14 մեքենա, փաստացի սպասարկումը իրականացվել 109 մեքենայով, կատարողականը կազմել է 95.6%։ Զեկուցում եմ նաև, որ հոկտեմբերի 14-18 ընկած ժամանակահատվածում քաղաքապետարանի թեժքի ձեռախոս համարով ստացվել է թվով 18 ահազանգ, կատարվել են համապատասխան ուսումնասիրություններ, պատասխանները գրավոր ներկայացվել է քաղաքապետարանի աշխատակազմի տրանսպորտի վարչություն։ Ակտիվ քաղաքացի ավելովածի միջոցով ստացվել է թվով 5 բողոք, կատարվել են համապատասխան ուսումնասիրություն, հարցին տրվել է լուծում, քաղաքացիներին պատասխանվել է ակտիվ քաղաքացի ավելովածի միջոցով։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Մետրոպոլիտեն։ Հարգելի պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում Մետրոպոլիտենում ուղևորափոխադրումը կազմել է 534,202 ուղևոր, գիծ է դուրս բերվել 2,962 գնացք, որից 541-ը 3 վագոնանի, 1,393-ը 2 վագոնանի, 1,028-ը 1 վագոնանի։ Ծրագրավորված ուղևորափոխադրումը կազմել է 529,000 ուղևոր, փաստացի տեղափոխվել է 534,202 ուղևոր, կատարողականը 101%։ Պարոն քաղաքապետ, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ հոկտեմբերի 14-ից մենք միացել ենք 100%-ով միասնական վճարային համակարգին։ Այսքանով շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իրականում Մետրոպոլիտենում, չնայած որոշ դժվարությունների և նախկինում առաջացող հերթերի, վստահաբար միասնական տոմսային համակարգին անցումը հաջորդ տարվանից շատ ավելի սահուն իրականացվի, քանի որ արդեն իսկ փաստացի բոլոր կայարաններում մենք անցել ենք միասնական տոմսային, միմիայն միասնական տոմսային համակարգի սպասարկման, ճիշտ եմ, պարոն Սեթրակյան։ Այո, պարոն քաղաքապետ։